Իրականում ոչ մեկ չի վախենում աշխարհի վերջից, բոլորը վախենում են, որ ինտերնետը կանջատեն։ Եթերում եփոխթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ-խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ-խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ նվերքարտ 30,000 դրամ արժողությամբ Տոնյանա Աֆրանկանիշի կողմից։ Մասնակիցները արդեն տաղավարում են, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, նորից ես գեղեցկույներով շրջապատված եմ, ներկայացեք խնդրում եմ։ Եկել ենք Արտաշատից, ներկայացնում ենք Արտաշատի գեղագիտական կենտրոնը, խմբակավար Մելինե Նիկողոսյան, մեր աշակերտներն են։ Ինչ խմբակներ եք վարում։ Ես դիզայնի խմբակի խմբակավար եմ, այո, իմ աշակերտուհին է։ Անուն ունի աշակերտուհին։ Ես Քնարիկ։ Քնարիկ, ապագա դիզայներ։ Այո, իսկ մեր Այդան, մեր կենտրոնի խմբակավար Մանուկյան Ռոզայի աշակերտուհին է։ Այո, դուք ելեք խոհարարական խմբակավար։ Խոհարարական խմբակավար, աշակերտ խմբավար չէ։ Աշակերտ, օքեյ, մի անգամ աշակերտ, ես դեռ մենակ խոսք եմ կտրատում իրականում։ Դաս, իսկ դուք Ընկերանայի։ Ես Շուշանն եմ, Ընկերանայի խմբակից։ Ընկեր Աննան, ով է։ Մենք ունենք 3 խմբակ։ Так, դեպի բաբա։ 2 դիզայնի խմբակ։ Հիմա դուք դենց եք, բաց, դենց եք ասում, որ ոնց ամբողջ աշխարհը ապրում է ձեր խմբակներով։ Ուրեմն ունեք դիզայնի խմբակ, խոհարարական խմբակ եւ ունենք շատ խմբակներ։ Այս պահին չէ։ Ասացիք 3։ Չէ, 3 ունենք, 2 դիզայնի խմբակ, 1 խոհարարական եւ ունենք նաեւ արվեստի խմբակներ։ Так, հիմա դուք ո՞ր խմբակից եք։ Ես խոհարարական։ Դու՞ք չէ, խոհարարական։ Չէ։ Դիզայն թե խոհարարական։ Երկուսը մեկում։ Երկուսը մեկում։ Դիզայն խոհարարար։ Խոհարար դիզայներ, իսկ ձեր անունն է։ Շուշան։ Շուշան։ Այդ որ մարդու անունը Շուշան, ուրեմն ամեն ինչ կարա։ Так, շատ բարի։ Ուղիղ մեջ ինչ որ բաներ իհարկե դուգա տվեցին, բայց ընթացքում կհասկանաք ինչ իրավիճակ է։ Так, ով է Կապույտ թիմի կապիտանը։ Ես։ Շատ բարի։ Ով է Կարմիր թիմի կապիտանը։ Ես։ Գնանք տեսնենք թե ինչ անակնկալ է այսօր պատրաստել բոլորիս համար։ Պարոն Արմին, դուք ոչ մի տեղ չեք գնում, արդեն սովորել եք, պարոն Արմին կհայտնվի ձեր էկրաններին։ Մնացեք մեզ հետ։ Լսի, ուրեմն պետք է ուշադիր ինձ նայես, ամեն ինչ մտապահես, որ ոչ մի բան չմոռանաս։ Այն ամենա մաներ բաները պետք է հիշես ու ասես, որ մի խոսքով։ Ողջույն բոլորին, ինչպես եք։ Ես շատ լավ եմ եւ շատ հետաքրքիր եւ հեշտ ապուր են պատրաստելու այս եղանակի համար։ Այսինքն սեզոնին գիտեմ, որ բոլորը ապուր են պատրաստում, ունեն կարելի է մի քիչ տարբեր ոսպով ապուր սարքել։ Ինչ ունենք։ Բաղադրիչներ ունենք երկու տեսակ ոսպ, սովորական եւ կարմիր, հետո արդեն ունենք պոմիդոր, կիտրոն, կարտոֆիլ գազարսող, քյարավուզ, ունենք ստեղ խուրմա, ձետ, համեմունքներն էլ կուրկումա, քիմիոն, դարչին, լավրովի լիստ կամ տապնուտերև, կարմիր, քաղցր բիվար եւ սև բիվար, նաեւ աղ։ Սկսում ենք արդեն աշխատել։ Սկսենք կտրատել բանջարեղենները։ Գազարից ենք սկսում, գազարը կարող եք հասարակ ուղղակի իրան այս տիպի կտրատեք։ Կարող եք նաեւ կուպիկ անել, ասենց սիրուն է երևալու, շատ արագ է լեփելու կարտոֆիլ։ Կուպիկներ անել։ Ունենք սող և հիշեցնեմ, սխտորը մոռացել է և սխտորը շատ կարևոր է սուպ կամ ապուրի համար։ Եվ սխտորը
սեկտորը ուղղակի ուզում ենք շատ մանր կտրատած լինենք, չենք ուզում շատ իրան ջարդենք։ Սովորաբար ես միշտ ջարդում եմ սեկտորը, հետո եմ կտրտում, բայց այս ապուրի համար մենք սոխը մի քիչ այս խոշորությունը պետք։ Կտրատում ենք պամիդորը, եղևի մասը պահում ենք և իրա մսային հատվածն ենք վերցնում։ Ապուրը բավականի համեմունքներով լիա լինելու, դրա համար իրան բալանսավորելու ենք խուրմա և կիտրոնի հյութով։ Ապուրի համար կարող եք օգտվել բանջարեղեն, բանջարեղենի արգանակ կամ հավի արգանակ։ Չենք մոռանում խորը։ Կարող ենք նաև օգտվել իրա տերևների մասը, բայց այսօր համերը մի քիչ ավել նուրբ լինի, շատ չխտացնենք համերը։ Սկսում ենք հիմնական գործը։ Թողնում ենք կացան մի թեթև տաքանա և ավելացնում ենք ոսպը։ Մի քիչ բովում ենք և ավելացնում ենք ձետ։ Տապակ արդեն կամ կացան արդեն տաք է, ավելացնում ենք ոսպ։ Մի քանի վայրկյանից ավելացնենք ձետ, մի քիչ կտապակենք, արդեն բանջարեղենները և վերջում կավելացնենք կարմիր ոսպը, որտև կարմիր ոսպը շատ արագ է եփում։ Կավելացնենք ձետ, ից հետև տապակում ենք, կավելացնենք սոխը, ավելացնում ենք քյարուզը, նորից մի քանի վայրկյան տապակելուց հետո ավելացնում ենք կարտոֆիլը։ Շատ ուժեղ չի պետք է լինի կրակը, եթե չէ չենք հասնի բոլորը հավասարաչափ տապակենք իրար հետ։ Այսպես աստիճանում արդեն ավելացնում ենք գազանը, բույները իրար հետ բավականի համապատասխան է և կտրվածքի չափսերն էլ հետաքրքիր են, որ սուպը ճաշակելուց արդեն դու կտեսնեք տարբեր չափսերի կտրատած բանջարեղեն։ Այս վիճակում արդեն ավելացնում ենք սեխտոր, թողնում ենք մի երկու րոպե այս վիճակում մնա և կավելացնենք կարմիր ոսպը, հետո նոր բամիդորները։ Այս սուպը նաև հնարավոր է, որ ամբողջովի կարմիր ոսպով պատրաստեն և ավելացնում ենք բամիդորները։ Թողնում ենք մեկ րոպեի չափ ինքը եփվի և կավելացնենք խուրմաները, մի թեթև փոքրացնում ենք իրանց։ Այս վիճակում արդեն պատրաստենք մեր ապուրը համենք։ Սկսում ենք աղ, սև պղպեղ, կարմիր քաղցր պղպեղ, մի թեթև կուրկումը, թիմյան, դարչին, վերջում էլ մեկ հատ դափնո դերև և խալ։ Մի քանի անգամ լավ խառնում ենք, որ համեմունքները լրիվ բաղադրիչներին հետ շփեն, խառնվեն իրար հետ և արդեն ավելացնում ենք ջուրը։ Նույնքանոր ծածկի հետ և վերջ։ Մեր ապուրը մոտ 15 րոպեից պատրաստ կլինի։ Այսքան շատ հեշտ, բավականի հեշտ։ Ուղղակի ծածկում ենք և թողնում ենք եփվի։ Եվ կարծեմ արդեն մեր ապուրը պատրաստ ենք, շատ արագ է պատրաստվում, որտև մի քիչ ոսպը տապակում ենք և դա արագացնում է մեր եփման պրոցեսը։ Կարող ենք անջատել և արդեն սիրուն անունի մեջ տեղադրենք իրան։ Այսպես մի քիչ թարմ կանաչի և մատուցում եք կիտրոնով։
Ես դնում ենք ստեղ լիմոնը կամ կիտրոնը դնում ենք կողքը, մի քիչ կիտրոնի վրան աղենք ցանում եւ վայելում ենք։ Ձեզ բարյախոժակ, բավականի հեշտ, արագ ոսպով ապուր։ Շնորհակալություն պարոն Արմինին, այսօր պատրաստելու ենք փաստորեն ոսպով ապուր, երկու ոսպով ապուր, տարբեր գույնանի երկու ոսպերով ապուր։ Պատրաստում եք այդպիսի ապուր։ Այո։ Երկու ոսպով։ Չէ, մեկ ոսպով արել եմ, երկուսով չի փորձել։ Այստեղ մեկ ոսպով։ Սնակ խոհարարը մեկ ոսպով։ Այստեղ լինելու է երկու ոսպ։ Կարմիր եւ դասական։ Բավականին դժվար ուտեստ է, ինձ թվում է կհաղթահարենք, կփորձենք ամեն ինչ անենք, որ ստացվի, հույս ունեմ, որ լավ ցանկ։ Մեկ րոպե ժամանակ ունեն կապիտանները, որ հուշեն իրենց օգնականներին, թե ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար, ոսպերը չմոռանաք, խնդրում եմ, ունեցել ենք այդպիսի դեպք։ Շուշան չմոռանաս, ամեն ինչ կբերես, որ կարանանք ընտիր սարքիկ։ Անպայման։ Պատրաստ ենք։ Այո։ Պատրաստ ենք։ Այո։ Շատ բարի։ Երկու թիմերն է պատրաստ են, 3-4 կես, վազեցինք։ Սող, սխտոր, երկու գույնի, ոսպերը երկու գույնի, կարմիր, սխտոր, սպիտակիազար, կարտոֆի, մեկ կանաչի, նեխուր, լոլիկ կանանչիները, լիմոն, մեկ հատ կարտոֆիլ, լիմոն, կանանչիները, խուրմա, մեկ հատ կարտոֆիլ, լիմոն, մի հատ լոլիկ, լավ, ոսպերը բեր, մի հատ լոլիկ, խուրմա, խուրման, համեմունքները, աղ, սերբիբար, կուրկումա, սերբիբար, 30 վայրկյան մնաց, կարտոֆիլ չբերեցի, բերել ես, լոլիկ չես բերել, լոլիկ չես բերել, լոլիկ, լոլիկ, բեր, բեր, համեմունքները, լոլիկ, լիմոն, բերել ես, կուրկուման, աղը բերել ես, 15 վայրկյան, 14, սոխը բերել ես, սոխ, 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 Բան, ցիտրոն, ցիտրոն, բերել եմ, այդ ներքևնա, ցիտրոն, ցիտրոն, 4, 3, կարմիր բղթակ, կարմիր բղթակ, ահ, զարմանում եմ մեր մասնակիցների վրա, իրականում, որովհետև, օրինակ 4 անգամ ասում են կարտոշկա, կարտոշկա, կարտոֆիլ, բատատո, ինչ ասես, ասում են, կուրկումա, բան, հետո վերջում, ցիտրոն, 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 ժամանակ չի մնացել, ինչի համար ցիտրոն պետք չգիտեմ։ Եվ բաղադրադոսում ցիտրոն չկա կարծես, թե բացիական չի, լավ, ինչ որ ցիտրոն։ Որ մեկ ասում եմ, յուսները ասում, ցիտրոն, բաց ցիտրոն։ Չէ որ եկել ենք կենտրոն։ Արի գցենք ապուրի մեջ ցիտրոն։ Так, բաղադրիչները շատ են, հնարավոր է որ խառնվեք իրար։ Ես հիմա թվարկում եմ բոլոր այն բաղադրիչները, որոնք որ պետք են ուտեստը պատրաստելու համար, դուք քնտրում եմ ուշադիր դրեք մի կողմի վրա։ Այնինչ որ ասում եմ։ Հետո տեսնենք ինչ բերել եք, ինչ չեք բերել։ Եվ այսպիսով, երկու ոսպերով ապուր պատրաստելու համար մեզ հարկավոր է կարմիր ոսպ եւ դասական ոսպ։ Կարտոֆիլ, սխտոր, գազար, պասկական խուրմա, նեխուր, համեմ, լոլիկ, լիմոն, դապնուտերև, սող, ձետ եւ համեմունքներ՝ քրքում, դարչին, քիմիոն, աղ, կարմիր եւ սև փղպեղներ։ Տակ, ինչ է մոռացել կապույտ թիմը։ Միայն դարչին։ Միայն դարչին։ Ինչ է մոռացել կարմիր թիմը։ Դարչին եւ քրքում։ Դարչին եւ քրքում։ Շատ բարի։ Ուրեմն հարցեր կտամ, շատ պարզ եւ հասարակ, եւ եթե ստանաք ճիշտ պատասխան, ուրեմն կստանաք դուք ձեր պակաս դարչինը, դուք եք ձեր պակաս դարչինը եւ քրքումը։ Ես ինչի՞ չհասացել, որ դարչին պետքա բերեմ։ Քրքումն էլ դե դրած չէր, չեմ տեսել։ Ու լավ, որ լիստի տեղը ցիտրոնն է։ 18 րոպե ժամանակ ունեք ձեր տրամադրության տակ, որ պատրաստեք այս հիանալի գեղեցիկ գարնանային ապուրը։ Պատրաստ եք։ Այո։ Կարմիր թիմն էլ է պատրաստ, համոզված եմ։ Մի անգամ չեղավ ասեմ, պատրաստ եք, ասեն չէ, մենք այսօր պատրաստ չենք, գանք վաղը։ Խաղող, հանգիստ, մենք եկել ենք հաղթելու, բայց չենք կարող ասել, կհաղթենք թե կպարտվենք։ Մի խոսքով, առաջ ենք խաղ, մեզ լավ խաղ։ Այո։ 18 րոպեն սկսում է իր վազքը 3-4 կես, գնացինք։ Իսկ ինչից ենք սկսելու։ Կացան վերում ես եւ սկսում ենք, Նարեկ ջան։ Մի հատ դանակ դեր։ Դանակ։ Սեղմեք։ Դանակ։ Արեք, թողեք։ Ահա, տեսեք, ստացվեց մի անգամից։ Կապույտ թիմը ինչ որ բաներ է մտածում, ի՞նչ է քիշել։ Այդ չէ, մի հատ այտենց սովորական։
Այ Սպարտակի ապստամբություն ունի։ Գիտե բան բեր, չէ՞ մյուսը գտա։ Մյուսը։ Բոլորը բեր, բալիկ ջան։ Այ տենց գրկի բեր, ահա, տենց ավելի հեշտ է։ Օքե լավ, ահա, դե սկսի կտրել։ Տակ։ Սոխը։ Գազը տարօրինակ ձայներ է հանում։ Բայց մի գազի ձայներ է, ոչինչ։ Լսի, էսի դու։ Ինչ ենք սկսում։ Դե ժամանակը սկսվել է արդեն, դու ինձ ոչ մի բան չես ասում։ Ինձ ասաց, ասենց դվորից սկսեմ սոխ եմ կտրում, չգիտեմ, դե գազար, կարտոֆիլ։ Այդքան բաղադրիչները արագ-արագ կտրած, որ ես էլ հասցնեմ տապակեմ ու ապուրը պատրաստենք։ Լավ։ Օգնականը կտրում ես սոխ, իսկ դու ինչ եք անում։ Ես պատրաստում եմ ոսպը, դսնեմ կացայի մեջ, որպեսզի բովենք։ Այո։ Որ բովում եք ոսպը, ապուրը ստացում է էլ ավելի համեղ եւ փաստորեն ժամանակն է խնայվում։ Այո։ Ես կսեք բովել։ Մեր հիանալի մարանիկն է, տեսեք ոսպը, հատընտիր, բացում ես եւ լցնում ես, էլ չես դնում դիմացդ, չես միացնում այդ մոխրոտիկի ռեժիմը, միանգամից ամեն ինչ մաքրած, հատ-հատիկ դրված է։ Մարանիկը հեշտացրել է թե կանանց, թե տղամարդկանց կյանքը, շնորհակալություն սիրելի մարանիկ։ Բացի ոսպից, ունի ձավարեղենի լայն տեսականի եւ իհարկե համեմունքների լայն տեսականի։ Եվ իմ սիրված իհարկե սուպերհերոսները 4 զիպ քարյակ. աղը, կակաոն, սոդան եւ եգիպտացորենի օսլա։ Զիպականով փակվում են, բացում են, օգտագործում են նորից զիպականը, փակում են եւ երբեք չի կորցնում իր օգտակար հատկությունները, ընտրյալ հատիկ, համի գախտիկ, մարանիկ։ Տակ, այստեղ բովման process-ը։ Այո, պետք է բովեմ։ Այո, բովեք, հետո ավելացնեմ ձետ։ Ձետ։ Սոխը կտրատում ենք, այնտեղ էլ են, այո, հավասարաչափում են սոխ կտրատելով։ Ունեն խուրը։ Տակ։ Բովում ենք։ Բովում եք։ Երբևից է բովել եք ոսպը։ Ոչ։ Ես որ երիտասարդ էի, սուրճն էլ էինք տանը բովում, հիշում եմ։ Հիմա արդեն այդպես չի։ Տակ, իսկ ինչ եք բովել ձեր կյանքում։ Ինչ եմ բովել իմ կյանքում։ Արևա ծաղկի սերմեր ու։ Այո։ Բովել եք։ Էլ ինչ։ Չարազեղենը։ Չարազեղենը, ահա, նոր տարուց առաջ բոլորս բովում ենք։ Ահագի բաներ ենք բովել փաստորեն։ Տակ, այստեղ արդեն դեռ չեմ ավելացնում ձեթը, չէ։ Սպասում եք ինչին։ Մի փոքր թոքինքը։ Դուք ժամանակին 1-1 ուշադիր նայեք, նայեք արդեն ձեզ մնացել է 14 րոպե եւ 58 վայրկյան։ Երևի քիչ է շտապել, այո, ահա, ձեթը գնաց։ Բլագո ձեթը մեր սիրելի ամենաշատ վաճառվող ձեթն է մեր երկրում, անհոտ է, բայց պարունակում է վիտամիններ A եւ F։ Բոլոր տեսները բլագո ձեթով պատրաստված, լինում են միշտ համեղ եւ առողջարար։ Լինում է 3 տեսակի։ Արևա ծաղկի, եգիպտացորենի եւ վերջապես միքս տեսակ՝ ձիտապտղի եւ արևածաղկի խառնու։ Բլագո, արևից մի մասնիկ ձեր եւ մեր խոհանոցներում։ Տակ։ Ինչ է պատահել։ Դե գազը։ Ռամշտայն խմբի գազը։ Ինչ զայներ է հանում։ Մի օքե։ Օքե, լավ, ուտեն ձեներ ա ուզում հանի, թող հանի, ոչ։ Մենք կդիմանանք։ Մի քիչ պատմեք ձեր կենտրոնի մասին։ Մեր կենտրոնը։ Այո։ Քանի աշակերտ ունեք, ինչով են զբաղվում ձեր կենտրոնը։ Կենտրոնը բավականին շատ աշակերտներ ունի։ Մոտավորապես ինչքան շատ։ 20000, 160000, 200000։ Այդքան չէ։ Այդ կարող եմ ես պատասխանել։ Այո, դուք պատասխանեք։ Այո, խոսենք, հա։ Տախ կարող եմ ողջունելին տնորենին, այո, տնորենիս։ Հասա կամերան է։ Տնորեն ողջունելու կամերան։ Այո։ Ուրեմն նոր կրկնել եմ, ասել եմ, որտեղից են եկել, Արտաշատ Գեղագիտական կենտրոնից, ողջունում եմ իմ տնորենին, տիկին Մելանիա Սարգսյանին, ուսմասվարնանե Ծատուրյանին ու իմ բոլոր գոլեգաներին։ Մեր կենտրոնում հաճախում են 650 երեխա, այս պահին ունենք հաճախող, բայց ավելանում են անընդհատ, որովհետև ունենք մենակ երևի 7 նկարչական խմբակներ, 2 դիզայն, 1 խոհարարական, ահագին խմբակները ավելանում են, մանկավարժները շատ շնորհալի են մեր։ Ես չեմ հասկացում, եթե 650 աշակերտ ունենք, մանկավարժները պետք է լավը լինեն։ Այո, շատ լավն են, ասենք քանդակ ունենք, նկար։ Ոչ մեկին չի պատի, որ գազը չի կրթել, բայց ոչինչ։ Ահա, ճիշտ է։ Ինչ է կրթել։ Նե խուրը։ Արաք, արաք, նե խուրի փոչը։ 38 վայրկյան արած է։ Հա, բարակ, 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 շատ բարակ, շատ բարակ։ Շատ բարակ, մաքսիմալ բարակ։ Որ շուտ է։ Այս բալը քերիչով անցկացնել անգամ։ Չէ, չէ, չէ։ Չէ։ Լավ։ Սոխարածը արդեն սոխարացվում է։ Այո։ Շատ բարի։ Կարտոֆիլիս ոնց եմ կտրելու։ Նախ ընտրելիա նման
ժամանակ կարտոֆիլը փոքր, քարակուսիների, կուբիկների տեսքով։ Էլ ինչ կա։ Էլ ինչ կա, մեր խմբակները շատ լավ ունենք խմբակավարներ, երեխաները հաճախում են շատ սիրով, միջոցառումներ ենք ներկայացնում, շատ տղաներ էլ ունենք, շատ լավ միջոցառումներ ենք դնում, իմ մեր երկու խմբակ, երեք խմբակները, այս վերջում Գալուստ Գյուլբեկյանի նվիրված միջոցառում էինք ներկայացրել, հիմա էլ պատրաստում ենք Փարաջանովի 100-ամյակին, այո, շատ լավ միջոցառումներ են դնում, շատ մեր արվեստագետները շատ լավ նկարչություններ են անում, ամեն ինչը հիանալի է մեր կենտրոնում։ Ամեն ինչը հիանալի է։ Մենակ մի բանը հիանալի չի, որ Գալուստ Գյուլբենկյանը այն ամեն ինչ ուներ, թողեց Պորտուգալիա։ Այո, դա էլ շնորհակալություն հայտնենք ԽՍՀՄ-ին։ Մենք որ խելոք պահենք երևի ժամանակ բոլորս իրար հետ, միգուցե Հայաստանում այդ ամենը հիմա լիներ։ Տակ, ահա, դուք ունեք պակաս բաներ։ Այո։ Հիմա ես ձեզ ուզում եմ շատ համեղ բան հյուրասիրեմ, դուք պետք է գուշակեք, թե ինչ է դա, ես շատ եմ սիրում, մի քանի անգամ խոստովանել եմ, սեր եմ խոստովանել այդ ուտեստին, և այսպիսով, դա դդմի մուրաբա է, վարդաթզի ջեմ, վարդաթուզը դա ֆեյխուանա, եթե ինչ-որ չգիտի, վարդաթզի ջեմ, ուրեմն սմբուկի խավիար, թե կարմիր ձկան խավիար, տարբերակներ ձեր, ասեք։ Մի հատ նորից կասեք։ Նորից ասեմ։ Ուրեմն դդմի մուրաբա, վարդաթուզի ջեմ, սմբուկի խավիար և կարմիր ձկան խավիար, ձկնկիտ։ Ինձ թվում է ձկնկիտը։ Ձեզ թվում է ձկնկիտ։ Բայց ես երբեք կերել եմ այստեղ ձկնկիտ։ Ես ձկնկիտը մեր տանն եմ ուտում մուտ սենյակում ու ոչ մեկ չտեղ։ Այստեղ եմ կերել։ Այստեղ ինձ թվում է դդմի մուրաբա։ Դդմի մուրաբա։ Հա։ Ինչ-ինչ մի հատ էլ ես կերել հարցերը։ Այսպիսի մենթալ ապտակ Գլումովը դեռ չէր ասում։ Դդմի մուրաբա ես։ Ես դդմի մուրաբա կարամ ուտեմ։ Ինձ թվում է, որ դդումը և դդմիկը, աստված, որ ամեն չտեղծեց, հետո ինչում է ժամանակ ուներ ինչ-որ բանի, անիմաս բան արեց, երկու անիմաս բան, դդում և դդմիկ, ես մոցակներին ավելի շատ եմ սիրում, կան դդումը հանում ենք, ինչ մնաց, ինչ կարող եմ ես ձեզ հիմա հյուրասիրել։ Սմբուկի խավիար։ Օհո, ճիշտ է, վերջապես, իհարկե, սմբուկի խավիար, շատ բարդ արծեր, այո, օպրեք, հա։ Դուք համել էքստրասենս եք նաև։ Այո։ Ձեզ ասում են Նոստրադամուս։ Ոչ։ Ինչ գիտեք, որ մենք այստեղ պահել ենք իմ սիրելի Foodland-ի սմբուկի խավիարը։ Շատ լավ է սի։ Ամենահամեղ, ամենահայկական, ամենաբնական Foodland-ը մեզ միացել է և սա ոչ միայն իհարկե սմբուկի խավիարն է Foodland-ի, այլ նաև մարինադներ, կոմպոտներ բազմազան, մուրաբաներ, ջեմեր, ինչ ասես կա, ինչ ասես կա, յուրաքանչյուր հայ ընտանիքի սեղան և ոչ միայն հայ ընտանիքի սեղան կարող է Foodland-ը իհարկե զարդարել, այդ իսկ պատճառով ես առաջարկում եմ լրել հիմա և տեսնել, թե ես ինչպես եմ խավիար ուտում, ձեզ չեմ տալու, անուշար եք, որտեղ դուք մտածեցիք, որ ես սիրում եմ դդմի մուրաբա, ախ ես չէի լսել հարցը, Foodland, համով, հոտով, ախորժելի։ Այդ իմ հանր-մանր կտրտի տոր։ Չէ, շատ համովա։ Ինչ թվում է մեկ-մեկ հաց ավելորդ է այս ընտանիքում։ Սենց, այդ ենց, բարակ, շուշան։ Արա, հասկանում է։ Այդ մորդ հոտով։ Կաք, 7 րոպե և 56 վայրկյան է մնացել, դու� կարտոֆիլը եպ է գցելու, վաղը։ Գցել ենք արդեն։ Հաբայն ինչ էր ա։ Սա ավելորդ էր։ Ավելորդ կարտոֆիլն էր։ Պրոստո շատ շատ էր կտրատել, պետքը պետք չէ։ Բայց մեծ էր թե փոքր, նորմալ էր շապը։ Նորմալ էր, մի քիչ մեծ էր, բայց ոչ ինչ կուտ։ Այն որ 4 հատ բերեցիք, դրա մեկի մեկ հատն եք կարգործել։ Երկու հատ, 4 հատ չէ։ Տակ։ Շուշան, բանարա, լոլիկը կտրատի։ Ուտեմ պրծնեմ նոր հարց ասեմ ձեր, իսկ դուք մաքրել եք։ Ինչ է։ Հա, մաքրել եք, տեսա որ մաքրում եք, գազարը։ Այո, այո։ Մեծ։
Դե իրականում սա Ժնևյան կոնվենցիայի խախտում է, եթե տարածքում կա բացած ծմբուկի խավիար, ես չեմ կարող ուրիշ բաների մասին մտածեմ։ Հիշենք, որ ես արեստավարժ եմ։ Տոնիանա հանրահայտ բրենդ է, համաշխարհային համբավ ունեցող բրենդ է, պետք է ասեք, որ երկրից է այդ բրենդը։ Իտալիա, Իսպանիա, Չեխիա թե Պորտուգալիա։ Ինձ թվում է Իտալիա։ Ձեզ թվում է Իտալիա։ Եվ սա ճիշտ պատասխան է, իսկապես Իտալիա դարչի թե կուրկում։ Կրկում։ Խելացի, ո՞նց պատասխանեցի հարցերին։ Դե ի՞նչ ենք ունենալու։ Ոչ իրոք։ Մի քանի խոսք մեր սիրելի Տոնիանայի մասին, իսկապես Տոնիանան իտալական բրենդ է, հանրահայտ, ներկայացնում է այն ամենը, ինչ պետք է ձեզ և մեր խոհանոցներում։ Բարձրորակ չքերցվող սպասք, դեկորատիվ իրեր, տեքստիլ և իհարկե տեխնիկա։ Կացաները և տապակները պատրաստված են ալյումինե չկպչուն շերտից, չեն պարունակում ոչ մի ձևի քիմիական նյութեր, այդ իսկ պատճառով հանգիստ կարող եք ձեր երեխաների համար ուտեստ պատրաստել և ձեր երեխաները հանգիստ կարող են այդ ուտեստը ուտել։ Տոնիանան համագործակցում է մի շարք ռեստորաններ և հյուրանոցների հետ մեր քաղաքում և մատակարարում է, ինչպես հասկացաք, հուրեկայի մասնագիտացված սպասք։ Չես կարծում մենք կհաղթենք թե կարմիրները։ Կարծում եմ մենք ենք հաղթելու, Քնարիկ ջան, կարծում եմ մենք ենք հաղթելու։ 4 րոպե և 56 վարկյան։ Տամ կենմելինը։ Ճիշտ են։ Չէ, այն կապույտները, բալե, սարի, արի տար։ Սրանք, կապույտները։ Հա։ Ինքա։ Так. Всё. Հիմա մնաց դարչինը ձեր։ Ահա։ Ուրեմն հարց եմ տալի Բրագարդից։ Բրագարդը արտադրում է հագուստ, ավտոմեքենա, ինքնաթիր, թե մազի ներկ, վարսերի ներկները ուզում, Բրագարդ բրենդը։ Կողափոր չունեմ, Շուշան, սրանում դու պետ հարցինը դուր պահաս։ Հարարական օրինակ հագուստ է արտադրում, թե ավտոմեքենաներ։ Երևի խոհարարական հագուստ։ Երևի, դե ինչքան բարի մարդ եմ ես, ամեն ինչ, իհարկե, Բրագարդը արտադրում է խոհարարական և ոչ միայն, բայց հագուստ, արեստավարժ մարդկանց համար սա ձեր դարչինը։ Ուշադրություն դարձրեք, խնդրում եմ հագուստի վրա, սա է Բրագարդը, տեսնում եք, գրված է վրեն B։ Շնորհակալություն եմ հայտնում Բրագարդ Արմենիային, որը ոչ այս հագուստը ինձ տրամադրել է և պաշտոնապես ներկայացնում է Բրագարդ բրենդը Հայաստանում և Վրաստանում։ Լավագույն համազգեստներ խոհարարների և հյուրընկալության ոլորտի բոլոր աշխատակիցների համար։ Բրագարդ բրենդ 90 տարվա անուն, պատմություն և որակ։ Տակ, մնացել է ինչքան? 3 րոպե։ Իսկ մեր գեղեցկուիները, որոնք որ այդքան համեղ բաներ են պատրաստում, փորձում են իրենց պատրաստած ուտեստը։ Այո։ Դե փորձեք։ Իսկ ինչ է ձեր ջուրը այդքան քիչ։ Տենց ստացվեց։ Ես էլ եի այդ մտածում։ Խոսեք իրո։ Ա, ուրա։ Դու մտա սի փորձեմ հələ։ Ինչն է պակաս։ Ոչ մի բան է։ Աղը տեղնա։ Աղը տեղնա։ Ամեմունքները տեղնա։ Ընտիր։ Շատ լավն էր, Քնարիկ ջան, իսկապես երբևիցե քրքումով դարչինով նման ապուր չէի արել, անպայման փորձելու եմ տանը ու խորհուրդ կտամ, դու էլ ձեր տանը փորձես։ Կանաչին վերջում եք ուզում անել։ Այո։ Բարի։ Իմ համար շատ լավն էր, մնաց պարոն Ալբիի համար։ Չէ։ Ինչը, մի հուզվեք, ինչը։ Ես պետրուշկա, պետրուշկա։ Տարբերակ, ինչը։ Եսի կանանչի կտրատ, ահա, այսենց, ահա։ Իսկ խուրմակ ծել եք մեջը։ Այո, պետրուշկա։ Խուրմակ ծել եք։ Հա, Օզես ջան, մենք ոչինչ չենք մոռացել։ Ումակ ծել եք, ոչինչ չեք մոռացել։ Դայք, եթե դուք չեք կարող ընդնել ափսեի կողքը, կարող է լինել այստեղ, կամ կարող է լինել մեջը անգամ։ Դնեմ։ Ոնց հարմար է։ Կարող եք այդպես գեղեցիկ թողնել ափսեի վրա։ Մի քիչ կանաչի մանրացրու։ Բրեն, բայց աղը պետք անել անպայման։ Սենց խառը է մանրացրու։ Աղը քիչ էր ձեր։ Համաղն էր քիչ, համ ջուրը կարծես թե։ Իսկ թվում է ջուրը լավ է։ Լավ է, լավ։ Եթե ձեզ թվում է, ուրեմն օքեյ։ 2 րոպե մնացել, ասեմ, որ իմանաք։ Շատ լավ հաղորդում է։ Շատ լավ հաղորդում է։ Բա տեսնում եք։ Այս գազը ինչ-որ խնդիր ունի ձեր այդ անձնական։
Ես կանաչիմ տիրեցներ մեջը։ Հա։ Դասը մաքսիմալ մանր կտրատը։ Շուշան, ընդեղ նեի շերեպ կա բեր, որ բանանենք։ Տենց։ Այո։ Տենց թիտիզ մանը, հասկացան։ Շամի, նայում եք։ Ինձ թվում է հաղթելու են հակառակորդները։ Իսկ ես ներքին վստահություն ունեմ, որ մենք ենք հաղթելու։ Լսի, արի լիմոնները դիրես մատուցվող ապսենների կողքը։ Կողքը չեք կարա դնեք։ Ապսեն լցրեք, հետո դրեք այստեղ։ Այո։ Ճաշը լցրեք սկզբից ու տեստը։ 1 րոպե 11 վայրկյան ինձ թվում է արդեն պետք է սկսել զբաղվել լցման process-ներով։ Այո։ Բա մեջը կանաչի չեք անում։ Ճիշտ ասած կանեմ, բայց ինձ թվում է այնտեղ ավելի ճիշտ է։ Տենց ենք էլի դիտել։ Լցրեք։ Լցրեք դրանք։ 48 վայրկյան մնաց։ Շերեփը ու՞ր է ձեր։ Այստեղ։ Հիմա ապսենները վերցնեց, լիմոնը գցելու եք։ Չէ, չէ, չէ։ Անպայման չէ, լավ դի լցրեք։ Լի։ Հետո ես ուզում եմ մի քիչ լեփի։ Ուզա չես հասցնի։ Չէ, կհասցնենք, չես հասցնի, լցրացնենք։ Լսի, գերժամը գերժամ։ Ատենց։ Այ, արագացրեմ։ Մեր 20 վայրկյան, ստեք դանդաղ լցնում ենք մենք, լիքը ժամանակ ունենք, այո։ Իհարկե։ Հեղուկ լցրեք, հեղուկ, նրանք իրենք արդեն լցրել են։ Ջուր, ջուր։ Ջուր, 9 վայրկյան, 8։ Դիր, լիմոնները։ 7, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ։ Լսի, լովը հոսցրինք, ասենք ես ապսենները պահել եմ, որ դու լցնես, բայց հատիկներն ես լցնում։ Ես ուզում եմ, որ մի քիչ է լեփեր։ Ախ, ժամանակ չեն հերիքում, բայց դե ժամանակ դրել եմ։ Ոչինչ, կարևոր է համնա։ Կասմար։ Ահա, ծեր կուրկումի հոտն եմ դում։ Okay. Որ ապսեն եք մատուցելու ձեր հակառակորդ թիմին։ Ինձ թվում է պետք այն, որ մեջը քիչ էր ջուր, այդ իտանք հակառակորդին։ Ուտեղ կողքը մի քիչ թափվել էր։ Հա։ Այդի։ Բերեք, կապիտանն է բերում։ Ահա։ Կապիտան ջան։ Բերեք, դուք եք բերում։ Ես էլ, հա։ Դու այստեղ հանդիպում ես։ Չէ, այստեղ կանեք, խնդրում եմ։ Ահա։ Տվեք ինձ։ Գեր տվեք ինձ։ Պարամ։ Զգուշ։ Ահա, բարի ախորժակ։ Սկզբից փորձում եք կարմիր թիմը այնտեղ։ Դուք դրեք ձեր դիմաց, այդտեղ դրեք։ Խանութը, այո։ Կարմի թիմը փորձում է տալիս իր գնահատականը, հետո կապուտիմը, կապուտիմը ուշադիր սրտատրոպ սպասում է գնահատականին։ Էդ ի՞նչ կտակ։ Մեջներ։ Մեջներ։ Տեսակ, լավա Պաուրաբի մոտ։ Կանաչի։ Կանաչին մեջներ, ոչ թե։ Անտեղ կողքերն է կա։ Կողքերն են դրել մեն կանաչի։ Դա ուրիշ կանաչի է։ Օ։ Ինչ կասեք։ Տակ է, ուրիշ։ Ոսպը չի հասցրել, եթե ինձ թվում է մեր մոդել կա այդ խնդիրը։ Ոսպը հում է, իսկ համը ինչպիսին է։ Համը լավն է։ Համը լավ, շատ բարի։ Շատ համով էր իրականում, բայց դե մեր մոդել կար այդ խնդիրը, ոսպը չեր եփել։ Մայկը դեր խնդիրը, բայց իրականում շատ համով։ Լավն էր, հա։ Դուք փորձեք։ Փորձենք։ Փորձեք նորիկ ջան։ Չի, չի, չի։ Պետք է փորձես։ Մսով չի, երեքեն մսով ասի։ Մհմ, ոյ միշտ գծուն շատ է։ Գծուն շատ է։ Գծուն շատ է։ Ոսպը մեր նման էլ եփված չի։ Գծուն շատ է։ Մի քիչ քրքում անել է շատ։ Մի քիչ։ Իմ համար։ Լավ։ Անկեղծ կարծիք սա, ոսպը դե բնականաբար ինքը ժամանակի մեջ չէր հասցրել եփել, բայց իմ համար ինքը համայնը գծությունը մի քիչ ավել էր։ Մի քիչ ավել էր։ Չեմ կարծում մնացած խոսքը կասի շեֆ Խոհարարը։ Տեսնենք թե ինչ կասի պարոն Արմին։ Պարոն Արմին, սպասում ենք ձեզ մեր գեղեցիկ տաղավարում։ Բայց շատ սիրուն զարդացիք այդ ապսենների կողքերը։ Ահա, բա, էդ էլ էր մտահաղացում։ Լիմոնների այդ սիրուն ձևերը ապսենների կողքերը։ Մեկ հատ լիմոնը իջեցրեցի սուպիկի մեջ, համ համային տեսակետից ինքը ճիշտ է նայվում, համ էլ գեղեցիկ էր հենց ապսեի կողքը դրվելով։ Կարծում եմ, որ մենք ենք հաղթելու։ Ես էլ եմ կարծում, քնարիկ ջան։ Պարոն Արմին արդեն տաղավարում է, բարև ձեզ Պարոն Արմին, բարի ախորժակ, ոսպով ապուր, երկու ոսպով, երկու տարբեր գույներով ոսպերով, երկու տարբեր գույներով ոսպերով, հայրենիս մարզա, բղինձա մոլիբդենիկ է, բարի ախորժակ. Մերսի շատ, ըստե։ Կանաչի եք ողքեր արված, որ դուք հասկանաք, որ գարուն է արդեն, արտաշատում ամենից ծաղկում է, և
Շուտով կաճեն նաև լիմոններ։ Հասկացա։ Դա մաճում են արդեն։ Լիմոնները կլոր տարեր աճում են։ Հումա։ Հումա ոչ եպե, հա։ Հա։ Համը լավն է, բայց Համը լավ։ Ոնտեղ ոս չէ, ես էլ ավացուր։ Ինչ պատեն։ Ոչինչ, ոչինչ։ Հետո կասեմ։ Հետո կասեմ։ Պարոն Արմին պահում է ինչ որ բաներ իր ներսում, բայց անպայման հետո կարտահայտի։ Դա դրա համար ենք իրեն կանչում։ Մնացեք մեզ հետ, շուտով պարոն Արմին կասի, կարտահայտվի եւ մենք իմանանք թե ով է այսօր հաղթելու։ Ահա եւ Արտաշատ մայրաքաղաքի ժամանակին մայրաքաղաքի բնակիչները հանդիպեցին պարոն Արմին, որը եղել է շատ երկրների մայրաքաղաքներում, փորձել է նրանց ուտեստները եւ տվել է նրանց գնահատականը։ Այսօր տալու է այս ուտեստների գնահատականը, արդեն տվել է, բայց հիմա կարտահայտվի նաեւ։ Խնդրեմ, ինչպես եք։ Հիանալի։ Հիանալի։ Ամանչում եմ։ Արտահայտվեք, պարոն Արմին։ Փորձում եմ ների շահատել, երկարատևում եք ինչ սկսել, process-ը դանդաղանա։ Լավ, երկուսի մոտ էլ չի ստացվել, եփել է, այսինքն հա, թափելն է ստացվել, հա, եփող թափողներ եք, հա, եփող, այո, եփողը չի ստացվել, թափողներն են ստացվել, ոսպը չի եփել, համադրությունները ճիշտ չի, էլ ինչ էր։ Լավ բան չկա ասելու։ Չէ, չէ։ Պարզա։ Տպավորիչ չի։ Ահա։ Կուրկումա շատ է։ Կուրկումա դարչին, ինչ հասես, այնց լծրած է։ Շոկով լծրած է։ Ու լծրած։ Լավ։ Ոչինչ։ Մեկը լավն է ավել երեխեք, մի նեղվեք երկան։ Որտեւ ոնց որ ես գացի, որ մեկը փորձելուց կարողացավ միջև վերջ կուլտա։ Մյուսը չէ։ Այն ծովինարին հիշում եք սասնածրերի։ Սենց լավ խմեց, հետո կիսատ, չէ, նույնս տեր, պարոն Արմինի մոտ, բայց սարասար բաղդասարներ չեն ծնվում։ Հանձնեմ ձեզ ձեր նվերները, հանձնեմ ձեզ ձեր նվերները, Բլագուի կողմից նվերներ, խնդրեմ, Մարանիկի կողմից նվերներ, և Ֆուդլենդի կողմից նվերներ։ Ծանր, ծանր գնալու եք այսօր Արտաշատ։ Տակ, իրականում ամենածանրակշիրը, ամենաթեթևն է, կարծես թե գլխավոր մրցանակը, որը մեզ տրամադրել է Տոնյանա բրենդը, ուրեմն երկու խանութ կա, հիշեցնեմ, որտեղ որ վաճառվում է այն ամեն ինչ պետք է մեզ մեր խոհանոցներում, Սայետնովա 1 և Պարուր Սևակ 114, շուտով գործի նաև երրորդ խանութ սրա, որտեղ կվաճառվի հատուկ սպասք, որը օգտագործում է Հորեկա, այսինքն հյուրանոցներ, բարեր, ռեստորաններ, իսկ այն երկու սրճարաններ, իսկ այն երկու հասցեով կարող է գնալ հանգիստ եւ գնել այն ամեն ինչ պետք է տանը կամ ձեր կենտրոնը։ Նվեր քարտը կստանա այն թիմը, որը այսօր հաղթել է։ Ով է այսօր հաղթել, գիտի միայն պարոն Արմին, եթե չի մոռա։ Չէ, դեր չէ, կարծեմ հիշում եմ։ Հիշում ես։ Լավ, հա, օքեյ։ Հետ հաշվարկ ենք անում 3-2-1 եւ տեսնենք թե ինչ գույնի ապսե այնտեղ։ Ձեր ապսեները հիշում եք։ Ձերը հիշում եք։ Ձերը հիշում եք։ Գիտեք ձերը հիշում եք շատ բան։ 3-2-1 3-2-1 Տարան։ Կարմիր թիմն է հաղթել։ Սա ձեզ Կարմիր թիմ։ Փոհարարական։ Այո։ Խմբակի աշակերտուհի։ Հասկացա, դրա համար մի ապակա խոսք։ Ինձ ավել վատ։ Ավելի վատ, տեսակ ավելի վատ։ Ես չի որ լավ է, ավել վատ։ Լավ չի, սան վոտ է։ Ոսպը չեն էպում։ Դե ոսպը ժամանակի պատճով, ուրիշ։ Ես չգիտեմ ինչ էր մեջը լծրած։ Ահա, մի քիչ դարչին շատ էր։ Մենակ դարչին չէր։ Շատ ուժեղ էր, ինչ կար բավականի։ Ուժեղ էր էլի, մինչև հիմա չեմ կարող։ 10 լիտրի համար։ Ուր չեմ տալ։ 10 լիտրի համար, որ մենակ լավ։ Ահա։ Շատ ուժեղ է, բայց։ Դե ինչ, ինձ թվում է կարելի է, պարտավոր եք անգամ այս ամենը ինչ որ կատարվեց պարոն Արմինի հետ, պարտավոր եք նրան կանչել ձեզ մոտ Արտաշատ, մի բաժակ ջուր տաք
Հետո մնացածը։ Հետո մնացածը։ Դե ինչ, եթե լինեք Արտաշատում, անպայման այցելեք այս հիանալի կենտրոնը եւ առհասարակ որտեղ որ ապրում եք, ստեղծեք ձեր շուրջը ինչ որ գեղեցիկ բաներ եւ այդ գեղեցիկ բաները կփրկեն մեր այս դաժան աշխարհը։ Ես դրան հավատում եմ։ Ցե։